Հեռուստա լայվի թիմը շարունակում է աշխատել Արցախի հանրայինի ուղիղ եթերում, բարի երեկո բարեկամներ։ Հետպատերազմյան իրավիճակը հատկապես պարտության ելքով արմատական փոփոխությունների օրակարգ է ձևավորել բոլոր ոլորտներում, այդ թվում եւ կրթության ոլորտում։ Կրթության նպատակի եւ վերջնարդյունքի պատճառահետևանքային կապը, ինչպես գիտենք, միշտ չէ, որ անմիջապես իհայտ է գալիս։ Կրթական համակարգի եւ թերությունները եւ ձեռքբերումները ժամանակի ընթացքում են միայն նկատելի դառնում։ Այդ պատճառով անհրաժեշտ է ժամանակին գիտակցել բացթողումները եւ ժամանակին կատարել շտկումները, որպեսզի դրանք արդյունավետ լինեն։ Ինչ տեսլական է ուրվագծվում հետպատերազմյան Արցախի կրթամշակութային քաղաքականության մեջ։ Այս եւ հարագից այլ հարցերի շուրջ այս պահին տաղավարում զրուցելու եմ Արցախի հանրապետության նախագահի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի գծով խորհրդական Արմեն Սարգսյանի հետ։ Բարի երեկո ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն։ Ինչպես ասում են, այս հարցը այսօր արդեական չէ, բայց այնուամենայնիվ Արցախը երկրորդ անգամ փաստացի կանգնած է հետպատերազմյան իրավիճակը իր բոլոր բարդություններով, բոլոր բաղադրիչներով հաղթահարելու մարտահրավերի առաջ։ Այ դուք նախորդ պատերազմից հետո էլի այդ ծանր ժամանակահատվածում պարտավորություն եք վերցրել ձեզ վրա մշակույթի, կրթության ոլորտի այսպես բարեփոխումներ անելու, ոտքի կանգնեցնելու, հա, այդ ոլորտները։ Այս անգամ եւ նախորդ անգամ կարող ենք համեմատականներ անցկացնել, այ որքանով կարող է նախորդ պատերազմի հետ պատերազմյան վերականգնողական այդ փորձը օգնել այս պատերազմում հաղթահարելու այս իրավիճակը։ Եթե նախորդ պատերազմը ասելու հասկանանք 16 թվականի ապրիլյան պատերազմը, նկատի ունեմ գոյապայքար Արցախյան։ Իսկ եթե գոյապայքարը, այսինքն առաջին Արցախյան պատերազմը, ասես ասած, ինչ որ սովոր են արդեն ասել, ապա ես կարող եմ ասեմ, որ շատ նմանություններ կա եւ շատ-շատ տարբերություններ կա։ Ինչու՞։ Որտեւ մինչեւ այդ մենք եղել ենք Ադրբեջանի կազմում, բնական է Ադրբեջանի կազմում հայեցի դասիրակության, հայապահպանման խնդիր կրթական ասպարեզում այն աստիճանի չէր, ինչ որ անկախության տարիները։ Եվ եթե մենք հիշենք ու ցավոք սրտի շատ դեպքերում մոռացել ենք, Արցախյան շարժման հիմնական պատճառներից մեկը դա կրթությունը եւ մշակույթն էր։ Երբ ադրբեջանցիները փորձում էին մեր մշակութային հուշարձանները իրենց համարը, երբ կամաց-կամաց հայոց պատմությունն էին հանում համալսարանից, ինստիտուտից, այսպես ասեմ, այն ժամանակ կոչվող, երբ հայոց պատմությունն էին հանում դպրոցներից, հայոց լեզուն էին սահմանափակում, եւ ինքնիսկյան սրանք արդեն հանդիսացան այն հիմնական պատճառներից մեկը, որ ոտքի է լավ ժողովուրդը։ Եվ իմ կարծիքով մենք ինչ որ միտը ամենամեծ սխալը թույլ տվեցինք հետպատերազմյան ժամանակ կաշրջանում այս ասպարեզում աշխատելուց, որտեղ ճիշտ է, արտաքին, այդպես արտաքուս մենք հայոց լեզվի դրվածքը, պատմության դրվածքը եւ այն եւ այլը ճիշտ դրել ենք, բայց արժեքների քարոզումը մենք վերածեցինք, ասինքն հայեցի դասիրակության արժեքների քարոզումը երբեմն մենք վերածեցինք միջոցառումների եւ երբեմն դա բերեցինք կենասների շուրջը, եւ այդ արժեքներից փոքրինչ շատ հեռացումը բերես նաև, որտեղ շատ հանգիստ էինք, արդեն անկախ պետություն էինք եւ այլ եւ այլ, ավելորդ հանգստություն եկա մեզ մոտ։ Եվ դա բերես նրան, որ հետագայում ունենցանք այն, ինչ որ հիմա ունենք։ Այսօր, այսօրվա պատերազմից հետո, այսինքն երկրորդ պատերազմից հետո, այսպես ասեմ, բարբերությունն այն է, որ մեր քաղաքականության ռազմավարական սկզբունքները նույնն է մնացել, բայց շատ փոխվել է հնարավորությունները եւ շատ փոխվել է իրավիճակը։ Օրինակ, մինչեւ պատերազմը մենք այդպիսի խնդիր համարյա չունեինք, որ Արցախի հանրապետությունում Ադրբեջանի կողմից օկուպացված շրջանների հուշարձանների խնդիրը, մենք ունենք այն խնդիրները, որ քանի դպրոցներ է մնացել Արցախի Ադրբեջանի կողմից օկուպացված, եւ մենք ունենք մտավոր ուժի եւ ամբողջ, հիմա կոնկրետ մեր ուղությամբ եւ հետագայում բնական է կամ ամբողջ բնակչության տեղահանվածների աշխատանքի խնդիրը, եւ շատ-շատ այլ խնդիրներ կա, որոնք երբեք չես կարող համեմատել առաջին պատերազմից հետո։ Գտնում եմ, որ ռազմավարական սկզբունքները քաղաքականությունում մնացել են նույնը։ Դա հայեցի դասիրակումն է, եւ բացի դրանից յուրաքանչյուր զարգացման этаպում մենք կարողանում ենք արդեն, պետք է կարողանալ նաեւ համապատասխան վերափոխումներ անել, ռեֆորմներ անել։ Դա չի նշանակում, որ նախորդ этаպը սխալ է եղել, այլ նշանակում է, որ ունենք նոր этап, եւ նախորդ этаպի նաեւ սխալների վրա հենվելով կարողանում ենք նոր этаպին համապատասխանեցնել։ Այսօր իմ կարծիքով շատ ավելի մեծ փոփոխություններ են պետք, եւ ավելի այլ որակի փոփոխություններ են պետք, քան պատերազմից առաջ։
Չեք կարծում, որ այս պահին նաև կրթության ոլորտի, հա, եւ ինչպես նաև մշակույթի, այսինքն մտավորականության ուսերին ծանրացած է նաև ինչ որ ոգևորող գաղափարախոսության, գուցե նոր գաղափարախոսության այսպես առաջ քաշման հարց, քանզի էլի ցավոք համեմատելով այս երկու իրավիճակները մենք նախկինում ունեինք հաղթանակած Արցախ, իսկ այսօր ունենք այնինչ ունենք. Այսինքն այդ հոգեբանության խնդիրը, նոր գաղափարախոսության արժեքների, չգիտեմ, նորովի մոտեցման խնդիրը. Գիտեք, ես հետաքրքիր վերլուծում եմ արել իմ կարծիքով, ես փորձել եմ մի բան վերլուծել։ Տեսեք, առաջին Արցախյան պատերազմից հետո ես պատմաբան եմ, եւ եթե ամբողջ հայ ժողովրդի պատմությունը նայում ես, երբեք ոչ մի անգամ չի եղել, որ ամբողջ մտավորականությունը, մասնավորապես ուսուցիչները, դասախոսների մեծ մասը, զենքը ձեռքին կրվեն ծամուդը։ Դու պատկերացնում եք, աշակերտը մտնում էր դասարան, եւ տղամարդ ուսուցիչը, լինի մաթեմատիկ, թե պատմաբան, թե այլ մասնագիտությամբ, զենքը ձեռքին կրվել է ծամուն ու հաղթել։ Այսինքն այս մարդը հերոս է, եւ հերոսը դասյուրակում է ապագա սերունդ։ Եկեք մտածենք, սխալներ թույլ չենք տվել այդ հերոսներին իրենց բարձրության վրա պահելու համար։ Եվ այսօր այդ նույն իրավիճակն է, երբ այդ հերոսների վրա դրված է հոգեբանորեն ազգի վերածնման գաղափարը, վերջին հաշվով մտավորականությունը իր մեծ դերն ունի այդ ասպարեզում։ Բայց եկեք ասենք, արդյոք մենք մտավորականությամբ կարողանում ենք մաքսիմում դա անել։ Գիտեք, մտավորականի մեծությունը նրա մեջ չէ, որ դիպլոմ ունի, եւ նա չէ միայն մտավորականը։ Մտավորականը դա էություն է, դա նվիրվածություն է իր հայրենիքի։ Ինչ արժեք ունի այն գեղեցիկ խոսքը, որը այդ մարդը չի կրում այդ արժեքը։ Եվ այսօր, ի տարբերություն շատ երկրների, Արցախի մտավորականը պետք է այդ արժեքները կրի իր մեջ, որպեսզի ինքը ոչ միայն, ասես ասեմ, դեյուր, այլ դեֆակտո լինի այն առաջնորդ մտավորականը, որը այսօր ժողովրդին պետք է։ Գիտեք, երբ Արցախյան առաջին պատերազմը ուսումնասիրում ենք, ապա առաջին էտապում, այդ ծանր իրավիճակում, առաջին հանգրվանում հսկա խորհրդային միությունը, ԿԳԲ-ն, եսիմ ինչ-ինչ վիճակում Արցախի մտավորականությունը ինչ բարձր գտնվեց, ինքը փաստորեն սկսեց առաջնորդի դեր խաղալ։ Բայց երբ սկսեց պատերազմը, կարծես այդ մտավորականությունը այսպես միանգամից մաղվեց։ Եվ հետո պատերազմը հաղթեցին, եղան հրամանատարներ եւ այլն ուրիշ, եւ հետո այդ մտավորականությունը կարծես մի քիչ լռեց։ Եվ գուցե աստեղ նաեւ մեղք ունենք, գուցե այն հայրենիք, որ կերտում էին հոգեկան առումով, դա չհաջողեց մեզ այդ մաքսիմումը կերտել։ Այսօր մեզ համար լուրջ հարց է դասեր քաղելը պարզության։ Եվ այդ դասեր քաղելը նրա համար չէ, որ ասես ասենք պայքարենք մարդկանց դեմ։ Այս դասեր քաղելը նրա համար է, որ հաշվի առնենք, ուղղենք դասերը եւ առաջ նայենք։ Եթե մենք չկարողանանք երկրի ներսում դնել սիրո թակավորությունը, եթե թողնենք իրար դեմ չարի ատելության թակավորությունը, վերջիվերջո ունենալու ենք այն, ինչ որ այսօր ունենք։ Մենք հիշում եք 88 թվականի ժողովուրդը ոնց էր համախմբված։ Բայց դրանից հետո ինչու եղան այն, ինչ որ եղավ, ինչու սկսեց հարևանը հարևանի հետ այդ միասնությունը չպահել, ինչու տարբեր խավեր սկսեցին տարբեր խավերի հետ, ինչու սիրո փոխարեն սկսեց դիմացինի մեղադրել ու ոչ մեկը չասեց, որ ինքը ևս մեղավոր է։ Կարծես բոլորը պահանջում էին ամեն ինչ, բայց իրենք չկան պետք է դա կատարեն ուրիշները։ Ցավոք նույն իրավիճակն ունենք այսօր, շարունակում են դեր մեղավորներ, իհարկե անպատժելիությունը ևս ծնում է չարիքներ իր հերթին, բայց այս պահին առավել քան կարևոր է իսկապես գիտակցել իրավիճակի լրջությունը եւ ուղղակի ամենագործունք հայլերը ձեռնարկել իրավիճակից դուրս գալու համար։ Գիտեք, ընդունում եմ, բայց պատժելը դա նրա համար է, որպեսզի ուշքի գա։ Պատժելը նրա համար չէ, որ սպանը։ Այսինքն ինքը ունի իր տրամաբանությունը, եւ պետք է բնականաբար փորձենք վերականգնել այդ սերը այդ համախմբում մեր մեջ։ Պարոն Սարգսյան, ուզում եմ խոսենք վերջերս նախագահի մոտ կայացած հանդիպումից, որին ներկա էին Արցախի
բարձրագույն կրթության ոլորտի պատասխանատուներ, ներկայացուցիչներ և կարծեմ քննարկվեցին բավական կարևոր հարցեր ու այդ թվում նաև համասարանների հավատարմագրման և եվրոպական չափանիշներին համապատասխանեցման հարցը, նաև դուք ձեր առաջարկն էր, որ մեր համասարանները պետք է գիտական կենտրոնների վերածվեն, հա, այ ուզում եմ ձեր պատկերացումները հասկանալ, մինչ այս պահը մեր համասարանները և մեր համասարցախյան համասարաններում սովորող ուսանողները խնդիրներ էին ունենում արտերկրում ուսում շարունակելու կամ ընդհանրապես ճանաչվածության հետ կապված, հա, երկրի ճանաչվածության հետ կապված խնդիրներ էին ունենում նաև կրթական ոլորտի հետ, ուրեմն առնչվելիս, այսուհետ արդյոք այդ խնդիրները ավելի չեն շատանալու։ Խորհրդակցությունը շատ կարևոր հարցեր քննարկեց և խորհրդակցությունից հետո հենց երկու անգամ խորհրդակցություն հրավիրեցի և դա պարբերաբար շարունակական բնույթ է կրելու, ինչու, որովհետև հիմա առաջացել են շատ հարցեր, որոնց լուծում է պետք։ Առաջին, մենք առաջի անգամ անցել ենք ամբողջովին անվճար ուրեմն ուսուցմանը, ինքը իր հետ բերում է շատ ավելի դրական պահեր և ինքը իր հետ բերում է աշխատանքի ոճի փոփոխություն։ Շատերը անվճար ուսուցումը դիտում է որպես սոցիալական ինչ-որ խնդիր, խնդրի լուծում, բայց ոչ, անվճար ուսուցումը բացի սոցիալական խնդրի լուծումի չշտում են, բացի, այդ դա կրթական մակարդակի բարձրացում է նշանակում, որտեղ համասարանը իր գոյությունը, ասպես ասեմ, պահելու համար հիմնականում հենված է եղել և պետությունը քիչ էր ֆինանսավորում ուսանողների վարձից, և դրա համար կարծես անսահմանափակ է դարձել, ընդունելության կարծես կրկնում եմ, եթե սա չի կարողանում, հերակայ է ընդունվում կամ ոչ պետական բուհներ ընդունվում, հիմա արդեն բնականա, որ տեղերի սահմանափակվելու է։ Երկրորդ, խելացի ուսանողները երբեմն չեն կարողացել ընդունվել համասարան, որտեղ ընտանեկան ֆինանսական վիճակը ծանր է եղել, կամ ընտանիքի հետ բիզնեսմեն չեն, կամ հիվանդություն կա և տարբեր առիթներով, չէ, և դարձել է այնպես, որ երբեմն կամ ինչ որոշ չափի քնությունը կամ ընդունելությունը բարձել է, ընդունելությունը ավելի շուտ բարձել է, ֆինանսը ավելի մեծ դեր է կատարել, բայց գիտելիքը դա, ընդունելությունը դա գիտելիքների պայքար է, և երբ անցնում ենք անվճար համակարգի, ապա հիմնականում առաջին պլանը մղում գիտելիքները և ֆինանսական խնդիրները մղում են երկրորդ պլան, ու եթե մենք սահմանափակ տեղեր ենք ունենում, այստեղ սկսում են մրցակցությունը ուժեղները, և այստեղ պետք է շատ լուրջ աշխատել, որ հանկարծ չվերածենք դա միայն սոցիալական երևույթի։ Մեկ, երկրորդը, համասարանի յուրաքանչյուր երկրի հզորությունը նրա գիտական պոտենցիալի մեջ է, գիտեք, գիտական կապիտալը ամենաթանկ կապիտալն է, եկեք հաշվենք, տեսնենք մեր կապիտալը և այդ թուն գիտական կապիտալը իրար հետ համապատասխանում է, մենք տեղ չունենք, որ գիտական կապիտալը բարձրացնենք, որից բխում է տնտեսության բոլոր ճյուղերի զարգացումը։ Եկեք հաշվենք, տեսնենք բարձրագույն ուսումնական հաստատության, տվյալ դեպքում ոչ պետական և պետական բուհերի, և տնտեսության կապը ինչպիսինն է, այսինքն մենք կարող ենք այնպես անել, որ մեր համասարանները դառնան տնտեսության խթանիս ուժ, դրա համար մենք պետք է վերանայենք մասնագիտությունները, դրա համար այն շրջանավարտը, որը ավարտում է համասարանները, պետք է ավելի հեշտ կարողանա, ասպես ասեմ, գործ աշխատանք ճարի, աշխատանք ճարելու հետ միասին պետք է լինի մրցակցություն, կամ լավ, դիցուք շատ լավ ուսանող ավարտես և սկսեց աշխատելը, նա վերապատրաստման կարիք չունի, որ օղակն է վերապատրաստում, կապ չունի, նա մասնավոր սեկտորում է աշխատում, թե պետական, ուրեմն համասարանը պետք է ունենա իր վերապատրաստման պահը, եթե վերապատրաստումը ունի, դասախոսները ամենօրյա աշխատանք պետք է կատարի, որտև կյանքը ինքան արագ է զարգանում, որ դու եթե ամենօրյա աշխատանք չկատարես, չես կարա հասցնել և չես էլ կարա այդ մակարդակով վերապատրաստես։ Օրինակ, համասարանները ունեն պրոբլեմներ, օրինակ կարող է մենք Միչիգանի համասարանին որևէ մի աշխարհի երկիր պատվերտա և ասի ազգամիջյան հարաբերությունների մեր երկրում վատացել է, և սա, քանի որ այս համասարանը շատ խորությամբ է ուսումնասիրել և գիտի այդ պրոբլեմները ինչպես լուծել, պատվերտա հենց գումարով, որ ինքը ներկայացնի տվյալ երկրի լուծման խնդիրները, այսինքն մենք ամբիոնները պետք է դնենք որոշակի պրոբլեմներ, որ ինքը մեր պետությանն է պետք և զարգանա, որտեղ մենք չունենք ակադեմիա և համասարանները ավտոմատ դառնում են նաև գիտական կենտրոններ, մենք համասարան չենք նրա համար, որ միայն կադրեր պատրաստենք աշխատանքի համար, դպրոց թե այլ,
մենք համասարան ենք նաև նրա համար, որ այդ կադրերը ունենան գիտական պոտենցիալ։ Դրա համար եկա մագիստրատուրա։ Մագիստրատուրայի խնդիրը ի՞նչն է։ Խնդիրը միայն այն չէ, որ դու գնաս ասպիրանտուրա։ Խնդիրը այն է, որ մագիստրատուրայում խորացնում են իրենց մասնագիտությունը, որը հետագայում աշխատում է։ Կամ օրինակ 17 տարեկանում ունել եմ մասնագիտություն, 22 տարեկանում հասկացել եմ, որ հարակից այլ մասնագիտություն պետք է, մասնագիտության պետք է զբաղվեմ։ Օրինակ պատմաբան եմ, ուզացել եմ իրավաբանական կամ հակառակը։ Եվ մագիստրատուրան հնարավորություն է տալիս երկրորդ մասնագիտությունը ստանաս։ Բայց արդյոք լաբորատոր այդ խնդիրները ունենք մենք, որ պետք է լուրջ աշխատենք։ Իսկ լաբորատորիան դա սարք չէ։ Դա հենց դասախոսության որակի փոփոխությունն է։ Այսինքն այս հավատարմագրումը լուծում է այդ հարցերը։ Մենք տարիներ շարունակ խոսում ենք այդ բարեփոխումների մասին։ Խնդիրները գիտենք, բայց չգիտես ինչու անընդհատ ասում ենք պետք է փոխել, սա պետք է շտկել, այն պետք է փոխել, բայց արդյունքում էլի կանգնում ենք նույն խնդիրների առաջ։ Մենք էսենս կամ դրան։ Հիմա Արցախի պետական համալսարանը, որ դժվարություններ էր ունենում շրջանավարտը եվրոպական երկրներում սովորելու համար եւ ասես Հայաստանի միջնորդությամբ գնում Երևանը, ներկայումս եթե հավատարմագրումը անցնի, շեշտում է, հենց նա միջազգայնացվում է։ Այսինքն առաջին աստիճանը անցել է հավատարմագրման փարկածո, երկրորդ աստիճանը, որ արդեն երկու շաբաթի օրվանից եկել են Եվրոպայից ներկայացուցիչ, եկել է նաև Հայաստանից չեզոք փորձագետներ, եւ Արցախի պետական համալսարանը անցնում է հավատարմագրման։ Միջազգային հավատարմագրման անցնելուց հետո Արցախի պետական համալսարանի շրջանավարտը հանգիստ կարող է ուսումը շարունակել եվրոպական ցանկացած երկրում։ Ուրեմն, պատկերացրեք, կոչվում է Արցախի պետական համալսարան եւ միջազգային առումով ճանաչվում է։ Սա նշանակում է, չճանաչված երկրի համալսարանը ճանաչվում է։ Սա նախ քաղաքական իմաստով է։ Այսինքն հակադարձ պրոցես է, եթե մենք առաջ ակնկալում ենք, որ պետությունը պետք է ճանաչվի եւ այդ ճանաչված պետության համալսարանը նույնպես ճանաչվի, այսպես պատճառահետևանքային կապով դրամաբանորեն, ապա հիմա կարելի է հակառակ գործընթացը ակնկալել, որ եթե համալսարանը ճանաչում ունի Եվրոպայում, այս միջոցով կարող է նաեւ երկրի ճանաչմանը նպաստել, հա՞։ Գուցե ասենք համատեղ, հակառակ չասեք, գուցե ասենք համատեղ, այսինքն համազոր sense շարժում եմ առաջ։ Եվ հաջորդը, գիտեք, համասարանը հավատարմագրումը իր հետ բերելու է համասարանի կառուցվածքի փոփոխություն, որտեղ դու պետք է եվրոպական չափանիշի կառուցվածք ունենաս։ Համասարանը նա չէ, որ հրամայողական մեթոդը լինի, համասարանը նաև որ կազմակերպչական ֆունկցիա լինի, տրամաբանությունը, մասնագիտական մեծ պոտենցիալը եւ բնական է հետագա դրա շարունակությունը։ Տեսեք, ֆրանսիական համասարաններում օրինակ շատ ցայտուն է ավելի, որ կա հետբուհական ուսումնասիրություն։ Այսինքն իշ ժանավարտները, եթե գնացել են աշխատանքի, ի՞նչ հաջողության են հասել։ Եթե հաջողության չեն հասել, համասարանում ի՞նչն է եղել սխալ դասավանդումը, որ անցած զարգացումը ապրի։ Հիմա տեսեք, օրինակ, մի օրինակ բերեմ, երևի հարցի պատասխանենք, նոր հավատարմագրման չափանիշները ուսանողը ինքն է ընտրել դասախոս։ Այսինքն պատկերացում եք, թույլ դասախոս եւ ուսանողը ընդունի, ընդրի, չի լինելը։ Ուրեմն ուզես չուզես դասախոսը սկսելու է ավելի ուշեղանալ, ուզես չուզես մրցակցություն է առաջանալու, ամբիոնների դերը փոխվելու է, մագիստրատների ղեկավարի աշխատանքի ոճը եւ ոճը արմատապես փոխվելու է։ Ինքը ինքնիսիկյան հավատարմագրումը, միջազգային մասշտաբի հավատարմագրումը բերելու է իրական համասարանական կյանք, որը բնական է նախորդ հանգրվանում ճիշտ է եղել, հիմա հասնում եք ուրիշ հանգրվան եւ պետք է ունենանք նոր զարգացում։ Հուսանք, որ առաջիկայում եւ շուտ կտեսնենք այդ բարեփոխումները, քանզի իսկապես բարձրագույն լիարժեք գործող կրթական համակարգը մեծապես կնպաստի այս վիճակում գտնվող մեր պետության հետագա առաջընթացին ու զարգացմանը։ Ես գուցե մի քիչ չափազանցեմ կամ չէ, իմ կարծիքով մնացած բոլոր կապիտալները կախված են գիտական կապիտալից։ Եթե գիտական կապիտալը իր բարձրության վրա լինի, մնացած կապիտալները կստեղծվեն։ Միանշանակ իսկ ունեմ ձեր կարծիքը։ Ուզում եմ խոսենք նաև մեկ այլ ծրագրի մասին, ուրեմն առաջ է քաշվել, վերջերս քննարկվում է, հա, այսինքն դեռ մինչև պատերազմը քննարկվում էր երկարօրյա կրթական համակարգի անցման անհրաժեշտությունը, եւ կարծես թե այսօր իրատեսական քայլեր են արվում այդ նախագիծը գործի մեջ դնելու։ Սա հետպատերազմյան էլի ստեղծված իրավիճակով է պայմանավորված, այսինքն լուծում է միանգամից մի քանի խնդիր եւ աշխատատեղերը նոր ապահովում եւ վերջի վերջո կրթական ինչ-որ կարիքներ է լուծում։
Գիտեք, այդ ծրագիրը եղել է, բայց հետ պատերազմյան շրջանում շատ ավելի արագացվել է, ասենք ստեղծած իրավիճակի մեջ։ Իմ կարծիքով դա լուծում է մի շարք խնդիրներ։ Ընդհանրապես ես այն կարծիքին եմ, ոչ միայն կարծիքին եմ, այլ պետք է այդպես անել, որ կրթական ոլորտի բոլոր վերափոխումները երբեք առաջին պլան չմղենք սոցիալականը կամ ուրիշը։ Կրթական ոլորտի բոլոր վերափոխումները պետք է նպաստի կրթության զարգացմանը, որից հետո նոր սոցիալականը, X-ը, Y-ը եւ այլն։ Եվ երկարօրյա այս պարապմունքները ինչ է։ Նախ մի քանի հարցում։ Հիմնականում դպրոցների որակն է փոխելու։ Որտեղ պատկերացում եք, երբեմն ծնողները չեն կարող աշակերտների հետ աշխատել, առանց տարական դասարաններում, եւ ի վիճակի չեն կամ ժամանակ չունեն։ Երեխան ինքներուն չի կարողանում տանը պարապի։ Եվ հիմա երկարօրյա դպրոցներում նրանց հետ պարապելու են ուսուցիչները։ Եվ ինքն իսկան պատկերացրեք այդ որակը, եւ հիմքը բարական դասարաններից, որ արդեն անցում կատարեն, տեսեք ինչ ավելի բարձր է լինելու։ Եվ ինքնիսկյան հետագայում հեշտանինելու արդեն հունի մեջ ընկնելու։ Երկրորդը հիմքի վրա ուսուցիչներին, այո, երկրորդը ծնողների մեծ մասը աշխատում է, եւ նրանք չեն կարողանում հոգալ երեխաներին կամ շատ դժվարություններ ունենում, որ ժամը 1-ին 2-ին գալիս են տուն երեխաները ու փոքր երեխաները մենակ են մնում։ Այսօր արդեն գալու եմ ինչ-որ ժամը 6-ը, որ պետք է լինեն դպրոցում։ Տեսեք ինչ հարց է լուծում, որ ծնողները հանգիստ կարող են մտնել աշխատանքի։ Հաջորդ տարին, որ նրանք ունենալու են, ստանալու են ճաշ, համապատասխան կալորիայով եւ այլն եւ այլն։ Պատկերացրեք, լավ, այսպես ասեմ, նաեւ սոցիալական ինչ խնդիր է լուծում։ Բայց դրան ասնելու համար լուրջ աշխատանք է պետք, որտեղ դպրոցը դասերը ավարտելուց հետո չի կարող երեխան ծանրաբերվի միանգամից, ուրեմն հաջորդ դասերը սովորելու համար։ Մա պետք է խաղա, մա պետք է այսպեսի հնարավորություններ ստեղծես հանգիստ, որ ինքը շատ սիրով գնա դասի եւ չկարող չբերենք ու չծանրաբերենք երեխային։ Գիտեք, մեր դպրոցական համակարգի ու կարծիքով ամենամեծ թերությունը այն է, որ երեխայի տարիքային հասունությունը եւ դասագրքերը իրար չեն համապատասխանում։ Որ դասագրքերը չափից դուրս տարբերված են, եւ երեխան չի ապրում կարծես իր տարիքային հասունության համապատասխան պահը։ Ասում եմ, որ մի անգամ թեթև ատլետիկայից աշխարհի չեմպիոնը առավոտից ուրեմն 3 տարեկան երեխան ինչ շարժում արել է, ինքն էլ արել։ Եվ կեսօր ամոթ քիչ է մնացել ուշագնացնի։ Այսինքն նրա էներգիան, չէ՞։ Դե հիմա պատկերացրեք ինչ է անում։ Նա 6 ժամ, 12 օր դասանում, 11 բարձրակ, այսինքն 6 ժամ պարապում է։ 6 ժամից հետո գոնե, լավ, հաշենք 2 ժամ, պետք է դասերը սովորի, այդ 8 ժամ։ Նա գնում է պարապմունքի մոտորապես 3 հարարկա, որը տևում է 3 հարարկա մեկի 2, 6 օրը 2-2 ժամով, 10 ժամ։ Այս պարապմունքից հետո պիտի սովորի 1 ժամ։ Օրեկան երեխան 11 ժամ պետք է պարապի, որ հասցնի այն մակարդակին, որ մենք անվանում ենք անչափանիշը, որ մենք սպասում ենք։ 15 տարեկան, 16 տարեկան երեխան ո՞նց պիտի այն 11 ժամ աշխատի։ Նրա առողջությունը, նրա մտածելու կարողությունը, որ անընդհատ անգիր անելու խնդիր առնելու, նրա վիճակը ներվային, այդ երբ պիտի խաղա, երբ պիտի իր հետաքրքրությունների շրջանակը բացի։ Հասկանում եք, դրա համար մենք պետք է շատ աշխատանաբար, որտեղ ինքը կրթական համակարգը պահպանողական համակարգ է, լավ իմաստով պահպանողական համակարգ է, պետք է շատ աշխատանաբար կրթական ռեֆորմները անենք։ Եվ կրթական ռեֆորմը բոլորին թվում է, թե պետք է անենք դա աշակերտների համար։ Ոչ, կրթական ռեֆորմը նաև ուսուցիչների համար է, որտեղ նոր մեթոդներ է, նոր սիստեմ է, եւ պետք է կարողանալ ուսուցիչներին ճիշտ վերապատրաստում անել։ Եվ վերապատրաստումից հետո էլ ուսուցիչի դերը հասարակության մեջ սկսելու է բարձրանալ, ինչպես որ արդեն կամաց-կամաց սկսում ենք։ Սրանք բոլորը փոխկապակցված պահեր են, որ հուսով եմ, որ կհասնենք դրա։ Իհարկե կրթական բարեփոխումները ժամանակ են պահանջում, բայց միևնույն ժամանակ նաև պետք է մեկ քայլել առաջ մտածել եւ առաջ գործել, որպեսզի ժամանակից հետ չընկնենք, քանի որ միշտ լինում է այդ դիսբալանսը, հա, ժամանակի եւ այն կրթության միջեւ, որ մենք ապահովում ենք։ Ցավոք մինչ այս պահը մենք ունեցել ենք այդ այսպես տարբերությունը։ Պարոն Սարգսյան, եւ վերջում ուզում եմ մի հարց տալ մշակույթի ոլորտի հետ կապված։ Այսօր Ադրբեջանի տիրապետության տակ անցած մեր տարածքներում մնացած պատմամշակութային արժեքներ, կոթողներ, որքանով են երաշխավորված դրանց նորմալ վիճակում պահպանելիությունը։ Այ կան ինչ-որ երաշխիքներ եւ ինչ է արվում այդ ուղությամբ։ Նայեք, հենց պատերազմից հետո մշակութային քաղաքականության հիմնական ուղությունը փոխվեց, ճշտում հիմնական ուղությունը փոխվեց,
Ադրբեջանի կողմից օկուպացված տերիտորիաներում հուշարձանների գույքագրման, որ մենք ունեինք, նախարարությունը ուներ, բայց մանրամասնություններ էր, պետք է մանրամասը մենք ստուգենք, ավելացնենք եւ այլն, եւ դրա միջազգային չափանիշների, միջազգային մակարդակի բարձրացնելու համար։ Դրա համար պետք է աշխատենք միջազգային կազմակերպությունների հետ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն արդեն հետաքրքրվում է, դուք երևի գիտեք, առաջին քայլերն եք փորձում անել ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ հարաբերությունները հաստատելու, այդ մակարդակի ծրագրեր ենք պատրաստում, այդ հուշարձանները, որ մնացել են Ադրբեջանի կազմում, այնուհետև ստեղծվում է արդեն մեկ հասարակական կազմակերպություն բացվել է, մշակութային հասարակական կազմակերպություն, եւ հասարակական կազմակերպությունների դերը արտասահմանում տարբեր կազմակերպությունների համար ուրիշ է, պետական դերը ուրիշ է, եւ այս երկուսը պետք է հավասար համազոր քայլեն առաջ, եւ հաջորդը այն է, որ դրա պրոպագանդումն է պետք, որը մենք նախարարությունը կոնկրետ եւ պետությունը փորձում ենք մաքսիմում անել, եւ վերջին հաշվով եթե մենք կարողանանք ամրագրել այդ հուշարձանները նաեւ միջազգային ասպարեզում, բնականա ասպարեզում ցույց տալ Ադրբեջանի կողմից շատ ավելի դժորանում է դրա քանդումը, եթե պատերազմից հետո շատ ավելի արագ է եղել այդ process-ները, քանի հեռանում է, քանի ավելի է հնարավորությունը մեծանում ապահովագրելու համար, որտեղ այս ամենը բարձրացում է հարցերը, դիմում ենք տարբեր երկրների, կարծես այդ պատերազմի այդ առաջի օրերի այդ բանը անցել է կամ անցնում է, թուլանում է, եւ եթե մեր կողմից սիստեմատիկ բարբերաբար չգնա այդ հուշարձանի վերաբերյալ մեր քարոշությունը, մեր պահանջատիրությունը եւ այլ եւ այլն, ապա վստահ եմ, որ Ադրբեջանը շատ արագ փորձելու է դրանք հետքերը վերացնել, պետք է աննդադ, ասես ասած, զարգերակի վրա դրածնի մեր մատը, որ կարողանանք այս ուղղությամբ մաքսիմում հասնել աջակցությունների, եւ հիմնական ուղղությունը դրա համար մշակութային քաղաքականության հետ պատերազմյան շրջանում դա է։ Պարոն Սարգսյան, կարծում եմ համակարծիք եք, որ օրեցօր գիտակցումը մեծանում է, թե որքան շատ են մեր ամերիկները, եւ պարզապես հուսանք, որ խոսքից, որ մտքերից, գաղափարներից անմիջապես անցում կկատարվեն գործնական քայլերի, ու այդ գործնական քայլերն էլ կլինեն առավելագույնս անսխալ։ Գիտեք ոնց է, ոչ միայն մենք պետք է դա զգանք ու անենք, ընդորում երկիրը շատ, ամբողջ աշխարհը շատ արագ է զարգանում, այլ մենք անելու ընթացքում եւ երուսելու ընթացքում զգում ենք անցյալի մեր թույլ տված սխալները, որ մենք կարող ենք անել։ Գիտեք, չի կարելի հուսահատվել, նաեւ եղել է, կա Ղարաբաղը, տերիտորիան են կորցրել, կվերականգնել, թե դիվանագիտական ասպարեզով, թե ինչ, մեծ գեոպոլիտիկական ուժեր են Կովկասում գործում, մենք կարող ենք ճիշտ խաղալ այստեղ, անգլիացի մի բան ունի, ասում եմ, ինչի պինչ չմտնի, չի լուսանա, բայց այն ժողովուրդներն են կարողանում արագ զարգանալ, որը ունենք երկու առանձնահատկություն։ Մեկ, նրանք հենց ճիշտ ժամանակին կարողանում են վիրահատական ձևով լուծել խնդիրը, վիրահատական, որ չթողնեն այդ բինդը մտնելը, որ լուսացումը շարունակվի, եւ երկրորդը այն է, որ կարողանում են արժեքները պահել, այսինքն ազգային առանձնահատկությունները հաշվի առնել։ Վերցրեք աշխարհի բոլոր զարգացած երկրները, համամարտկային առումով բոլորի համանդրության մեջ գրած է, բայց ամեն մեկը ունի կառավարման իր ձևով, ոչ մեկի կառավարման ձևը ույսի նման չէ, որտեղ իր ազգային առանձնահատկությունն է հաշվի առնել, երբեմն մեկ մեխանիկային ուզում եք նմանվել, չի այդպես։ Մենք շատ բաներ ունենք համընդհանուր քայլել աշխարհի զարգացումների հետ, բայց միևնույն ժամանակ մնալ մեր դիրքերում։ Հենց այս լավատեսական նոտայով էլ եկեք ավարտենք այսօրվա մեր զրույցը, եւ ժամանակ էլ չունենք, հուսամ էլի առիթներ կընձեռվեն շարունակելու մեր զրույցը։ Շնորհակալություն։ Այսքանը սիրելի հեռուստադիտողներ, մենք ձեզ հետ կհանդիպենք մեկ շաբաթ անց։ Մնացեք խաղաղությամբ։